Акопян Юлия, ученица 5 класса основной школы номер 1 города Анадырь. Ռուսաստանի գիտության և մշակույթի կենտրոնի հայտարարած հորինում ենք բանաստեղծություններ Ռուսաստանի մշակույթի մասին մրցույթի եզրափակիչ փուլն է։ 31 դպրոցի 31 մասնակիցներից կազմավորվել է լավագույն եռյակը։ Առաջատարն է Յուլիա Հակոբյանը թիվ 1 դպրոցից, երկրորդ տեղում Նորա Մխոյանը թիվ 11 դպրոցից, երրորդ հորիզոնականը կիսում են Կարեն Մուրադյան ու Լաուրա Կազարյանը Ստեփանավանի 6-րդ և 2-րդ դպրոցներից։ Հաղթողները բեմ հրավիրվեցին դիպլոմներով պարգևատրվելու։ Короче, морцветнем где смысл к тьме. Русь моя былиная, песня удалая, Русь моя старинная, вечно удалая, Русь неповторимая, мне в наследство отдана, всей душой любимая, Русь, Россия, Родина. Ур аменеш меня ходят сюда велазнума, я верчум статься с ними с меня сахт. Я с ними Русастане, и жен тарцан кутяне, амар бож бож и жен дарнери, амар царери, аранснат кутянери, амар. Դե ունի, բայց Ռուսաստանում ավելի հետաքրքիր է։ Ժյուրին ձևավորվել է Վանաձորի պետական համալսարանից, ինչպես նաև երկրորդ դպրոցի ռուսերենի մասնագետը։ Երեխաները մասնակցեցին հաճույքով, տվեցին իրենց համաձայնությունը։ Դպրոցներում բավականին երեխաներ մասնակցեցին եւ այդ երեխաներից ընտրվեց լավագույնը, որը եւ ուղարկվեց մարզային փուլ։ Դա ցույց է տալիս երեխաների ցանկությունը խոսել ռուսերեն, ստեղծագործել ռուսերեն, կապվածությունը ռուսերեն լեզվի հետ։ Անաչարջ ջյուրիի պրոֆեսիոնալ կազմի որոշմամբ նաև Ռուսաստանի ուժերից մեծերին բնությունը մշակույթի լավագույնը զգովերքած մասնակիցները եւս պարգևատրվեցին։ Միջոցառումը ուղեկցվեց պարային ու երաժշտական կատարումներով։ Հորինում ենք բանաստեղծություններ Ռուսաստանի մշակույթի մասին մրցույթի դպրոցական փուլը կայացել էր 2019 թվականի հունվարի 10-ին, մարզային փուլը ապրիլի 4-ին։ Հերիմինե Այվազյան, Լոռի հեռուստաընկերություն։